2026 թվականի հունվարի 6-ին PEN Armenia հեռուստաալիքով հեռարձակվող «Հյուրիշը Ենթենեփի» սերիալի 44-րդ սերիան առանձնանում է իր խոր հուզական լարվածությամբ, կյանքի մասին մտորումներով։ Սերիալը շարունակում է բացահայտել մարդկային ճակատագրերը, ցույց տալով, թե ինչպես են անցյալում տրված խոստումները տարիների ընթացքում փոխում իրենց նշանակությունը։ 10 տարի առաջ Արշակն ու Շուշանը մեծ դժվարություններով հասնում են Ամերիկա, միմյանց խոստանում են չվերադառնալ Հայաստան, մինչ չիրականացնեն իրենց բոլոր նպատակները։ Այդ խոստումը նրանց համար դառնում է ապագայի հանդեպ հավատ, սակայն Շուշանի վաղաժամ մահը կտրուկ փոխում է ամեն ինչ, Արշակին, նրանց դստերը՝ Արևին, թողնելով ծանր հիշողությունների մեջ։ 44-րդ սերիայում հատկապես ընդգծվում է Արշակի ներքին պայքարը։ Երբ նա իմանում է, որ իր քույրը ավտովթարի է ենթարկվել Երանում, այլևս չի կարող խուսափել վերադարձից։ Հայրենիք վերադառնալու ճանապարհին նա գիտակցում է, որ կյանքը հաճախ ավելի ուժեղ է, քան մարդկային երդումները։ «Հյուրիշը Ենթենեփի»-ն այս սերիայում մեկ անգամ հիշեցնում է, որ որքան էլ մեծ լինի աշխարհը, միշտ կա մի վայր, որը մարդուն կանչում է դեպի իրեն, անկախ նրա կամքից ու ցանկությունից։